Այս վերջերս երիտասարդներով հավաքվել էինք մենք եւ հետարքիր ճամբարի հետ կապված հետարքիր դասեր էինք կատարում եւ խոս գնաց պտուղ բերելու մասին եւ այսօր ուզում եմ մի փոքր հատված միասին Սուրբ գրքից ընթերցենք եւ մտորենք այս բանի մասին։ Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Զգուշացեք Սուրբ Մարգարեներից, ովքեր ձեզ մոտ են գալիս ոչխարի հանդերձներով, բայց ներքուս հափշտակող գայլեր են։ Իրենց պտղից ճանաչեք նրանց, միթե փշից խաղող են խաղում կամ տատասկից թուս, այսպես էլ ամեն բարի ծառ բարի պտուղ է տալիս, իսկ չար ծառը չար պտուղ։ Բարի ծառը չի կարող չար պտուղ տալ, ոչ էլ չար ծառը բարի պտուղ։ Ամեն ծառ, որ բարի պտուղ չի տալիս, կտրվում է եւ կրակը նետվում։ Ուրեմն իրենց պտուղներից պիտի ճանաչեք նրանց։ Ամեն։ Հոգևոր կյանքի մեջ հետաքրքիր մի բան կա, սիրելիներ։ Այն պահից, երբ որ Աստված մեզ կանչում է եւ մենք դարձի ենք գալիս, մեր կյանքը նվիրում ենք Աստծուն, շատ քրիստոնյաներ կան, մտածում են, այլևս բան չունեն անելու իրենք։ Դարձի են եկել, ապահով, խաղաղ, Աստծո գրքի մեջ ապրում են։ Բայց շատ քրիստոնյաներ, երբ որ դարձի են գալիս, իրենք մտածում են մի կարևոր բանի մասին, ոնց որ Տերն է ասում Հովանեսի ավետարանի մեջ, որ ուզում եմ ընթերցել, դարձյալ Հովանեսի ավետարան 15-րդ գլուխ, 16-րդ համարը, Հիսուսը հետաքրքիր է ասում. «Ոչ թե դուք ինձ ընտրեցիք, այլ ես ընտրեցի ձեզ. Ես ձեզ սահմանեցի, որ դուք գնաք և պտուղ բերեք, և որ ձեր պտուղը մնա, որպեսզի ինչ որ դուք իմ անունովս խնդրեք հորից, նա ձեզ տա»։ Ուրեմն շատ քրիստոնյաների համար է կարևոր և առանցքային մի բան է Քրիստոսի համար գնալ և պտուղ բերել։ Այսօր փորձենք միասին մի փոքր տեսնենք, թե ինչ է այս պտուղ բերելը և մեր կյանքի մեջ արդյոք այս պտուղները կան, մենք տեսնում ենք, թե ոչ, և մեր կողքի մարդիկ տեսնում են այս պտուղները, թե ոչ։ Այստեղ Մատթեոսի ավետարանի մեջ Հիսուսը զգուշացում է տալիս, ասում է զգուշացեք Սուրբ Մարգարեներից, ովքեր էին այս Սուրբ Մարգարեները, ասում է ովքեր գալիս են ոչխարի հանդերձներով, բայց ներքուս հափշտակող գայլեր են։ Որ փոքր էի, գյուղ էին գնում միշտ, այդ գյուղում երբեմն մեր գյուղում այնպես էր լինում, որ այս հորեղբարս ասում էր, ստեղ որ եկել ես դու քաղաքից գյուղ, դու իրավունք չունես ստեղ, քո համար ինչ ուզես անես։ Գյուղում օրենք կա, պետք է բոլորը աշխատեն, դու էլ որպես տղամարդ, դու էլ պետք է աշխատես, ու ասում էի, բայց ես ինչ անեմ, ասում էր, վաղը կհելնես քո աղբոր հետ, հորեղբորս տղայի հետ, կգնաս գառնարած, գառնարած էին ասում, հա, որ գնում են չոբան որպես, հովիվ գնում են ոչխարները պահելու, այդ սարերում։ Ես չեմ մոռանա, այդպես առաջի օրերը շատ դժվար էր իմ համար, ամբողջ օրը բան չկա անելու, նայում ես ովկերդ խոտ, նայում ես ովկերդ սարեր ու ոչխար, ուրիշ ոչ մի բան չես տեսնում։ Բայց հետաքրքիր էր, այս ոչխարների հետ հատուկ շներ կային, որոնց գերֆեխտ էին ասում։ Եվ այս շները հատուկ ոչխարների նման այդպես մի քիչ բարձր, ոչխարների մեջ մտած ման էին գալիս, և շատ դեպքեր էր լինում, երբ որ գայլերը մոտենում էին գիշերով կամ այդ ցերեկով հոտը արածացնելուց, այս գայլերին հարձակվում էին գայլերի վրա և չէին թողնում, որ այս ոչխարներին վնասեն։ Այս գայլի և ոչխարի այս պատմությունների հետ կապված Աստվածաշնչում մեկ այլ տեղ է մի հետաքրքիր խոսք է Հիսուսը ասում, ասում է, ես ձեզ ուղարկում եմ ոչխարներ գայլերի մեջ։ Ես որ մի փոքր հովիվ է եղել, զարմանում է, ասում է, ես Հիսուսը ո՞նց է ասում, ես ձեզ ուղարկում եմ ոչխարներ գայլերի մեջ։ Երբ որ ես տեսնում էի այդ հովիվ լինելու ժամանակ, նայում է, որ ամեն բան անում ենք, որ հանկարծ գայլերը չերևան ոչխարներին հոշոտեն, հա, բայց Հիսուսը ասում է, ես ձեզ ուղարկում եմ
ոչխարներ գայլերի մեջ։ Հետո երկար տարիներ հետո, երբ որ դարձի եկա, այս խոսքերը կարդացի, հասկացա ինչ հետաքրքիր է ուրեմն։ Գայլերը ամեն պահի կարան հոշոտեն ոչխարին, եթե հովիվը կողքը չլինի։ Եթե պահապան հովիվը կողքը չլինի։ Ուրեմն մենք այս աշխարհի մեջ, որ Աստված մեզ ուղարկում է, իմանանք, որ ինքը միշտ մեր հետ է։ Եվ Ավետարանը, որ կարդում ենք, ասում է՝ «Քաջ եղեք, մի վախեցեք, ես ձեզ հետ եմ»։ Ուրեմն, սիրելի քույրեր, եղբայրներ, եկեք քաջ լինենք այսօրվա ժամանակների մեջ, այս խառը իրավիճակների մեջ, ինչքան էլ մեր կողքերը հափշտակող գայլեր լինեն, ինչքան էլ հոշոտող գայլեր լինեն, մենք քաջ լինենք, որ Հիսուսը մեր հետ է, և երբեք իրա ձեռքը բաց չթողնենք, որ գայլերը մեզ չմոտենան։ Այստեղ, որ կարդացին Ավետարանում, այս սուրբ մարգարեները այն մարդիկ էին, ովքեր Ավետարանը ծռում էին, ովքեր Ավետարանը ճշմարտությունը չէին ասում, Ավետարանի մի կողմն էին պատմում։ Եվ ասում է, սրանք այդպես արտաքինից կարծես թե ոչխարների էին նման, բայց ներսից հափշտակող գայլեր են։ Շատ-շատ է լինում այս ժամանակների մեջ, շատ մարդիկ հարցնում են, ինչ տարբերություն, դուք էլ եք նույն Ավետարանը ասում, դուք էլ եք այդ Աստծո անունը տալիս, այն մյուսներն էլ են ասում, այսպես են անում, այնպես։ Երբեմն մարդիկ տարբերությունը չեն տեսնում, որովհետև այդ խափողները, որովհետև այդ սուտ մարգարեները գառան դիմակներով են։ Բայց Հիսուս իր խոսքը շարունակելով հետաքրքիր զանազանության մի լավ օրինակ ասում։ Ասում է՝ «Իրենց պտուղից ճանաչեք նրանց, միթե փշից խաղող են խաղում, կամ տատասկից թուզ»։ Այս վերջերս մեկի հետ էի խոսում, զարմացա, որ օրն այսօր այդ մարդը մտածում է, որ Գրիգոր Լուսավորիչը մարդասպան է։ Ասում է՝ ինքը մարդասպան է։ Ուրեմն տեսեք մեր շրջապատի մեջ ինչ տեսակ մարդիկ կան, և ես այդ մարդուն ասացի՝ «Գիտես, դու տեղյակ ես ինչեր էին կատարում այդ մեհյանների մեջ, ինչեր էր անում մեր ժողովուրդը մինչև Քրիստոսին ճանաչելը»։ Քիչ թե շատ, բայց երբ որ ես իրեն որոշ դրվակներ պատմեցի, մտածում ա զարմացած, բա ասում եմ, մենք հիմիկվա մտածելակերպով, այսօրվա ուղեղով փորձում ենք այդ ժամանակ հասկանանք, և ինքը խոսում է մի մշակույթի մեջից, որտեղ ինքը ազատություն ունի։ Բայց այդ հեթանոսության ժամանակ, եթե դու ինչ-որ այդ չաստվածների չպաշտեիր, և այլն, և այլն, տարբեր տեսակի կրոնական ծեսեր և բազմաստվածության այսպես երկրպագություններ էին անում, և այս բանից Լուսավորիչը մեզ անդրադարձ արեց, մեզ տեղափոխեց ճշմարիտ Աստծոն, Քրիստոսի լույսը փոխանցեց մեզ, և մեր ազգը, մենք ասում ենք, ուրախանում ենք, որ մենք առաջինն ենք, որ Հիսուսին ենք ընդունել, բայց շատ կարևոր է նաև հասկանանք այս ընդունելու ճշմարտությունը և էությունը։ Եվ այսօր, ինչպես Ավետարանն ասում, շատ առաջիններ հետին են դարձել, նաև մենք տեսնում ենք, որ իրոք մենք շատ անգամ այս հետին վիճակի մեջ ենք հայտնվել։ Թող Աստված նորից մեզ ու մեր ազգին ողորմություն անի, սիրելիներ։ Այս միակողմանի Ավետարանը, որ այս մոլորեսնողները այսպես ծռում էին, մարդիկ չէին խոսում այսօր դժողքից, չէին խոսում ներդրնից, մարդիկ խոստանում են, որ լայն ճանապարհներ կան, որոնց վերջը ուրախություն է, բայց տեսնում ենք Աստծո խոսքին հակառակ բաներ էին։ Այս վերջի ժամանակները մարդկանց մեջ քարոզում են մի Ավետարան, որ կոչվում է ապահովության Ավետարան, բարեկեցիկ Ավետարան։ Այսինքն, դու Հիսուսին, որ հավատաս, ոչ մի խնդիր չես ունենա, պրոբլեմ չես ունենա, նեղություններդ կլուծվեն, դժվարություններդ կանցնեն։ Եվ տեսնում ենք, որ այս տեսակ քարոզները Աստծո խոսքին հակառակ են։ Հիսուսը ասում է՝ «Պտուղից ճանաչեք»։ Չի կարելի Աստվածաշնչի մի մասը վերցնել, մյուս մասը անտեսել։ Պետք է Աստծո խոսքը իր ամբողջության մեջ նայեն։ Եվ որպես քրիստոնյաներ, սրա համար շատ կարևոր է դարձյալ, որ մենք ամեն օր Աստծո խոսքը կարդանք, որ մենք տեղյակ լինենք այդ խոսքին, որ հասկանանք, որ չլինի, թե մեկը գա մի բան ասի, ասենք, բայց այս մարդը սենց էր ասում։ Բա լավ, մենք ինչի չենք կարդում այդ Աստծո խոսքը, որ տեսնենք, այդ Աստծո այս բանը, որ խոսվում է, արդյոք սա բարի պտուղ է, թե չար պտուղ։
Ուրեմն Հիսուսը մեզ սովորեցնում է, որ ամեն տեսակ մոլար վարդապետություններ, ամեն տեսակ չար բաներ մենք կարողանանք այս պտուղի օրինակը հիշելով կարողանանք ճանաչենք, եւ ասում է՝ «Փշից խաղող չեն խաղում»։ Այդպես ոչ կա աշխարհում, որ փշի վրա խաղող աճի։ Կամ հակառակը՝ տատասկից թուս։ Այս մոնումենտը, որ բարձրանում եք սիրելիներ, չգիտեմ հաղթանակի այգին անցնում եք, այս երկու ճանապարհների մեջտեղը հետաքրքիր ծառներ են տնկած, թթի ծառը տնկած, բայց այդ ծառը արմատն է օդի մեջ, գլուխը մցրել են հողի մեջ ու այդպես աճել է։ Թթի ծառի, որ ուրشادիր նայեք, այդ թթի ծառի շիվերը միշտ վերև է բարձրանում, չէ՞։ Բայց այդ ծառին, որ նայում ես, տեսնում ես այս արմատները, կարծես թե լացող ուռենու նման, նորից արմատը թեքվում է, որ իշնի հողին, հասնի հողին։ Ինչքան էլ իրան բարձացրել են, ինքը նորից ձգտում է իր տեղը։ Եթե մարդու էությունը չար է, ինչքան էլ մարդը բարի բաներ խոսա, ինչքան էլ մարդը բարի բաներ ուզենա անի, կարա ժամանակավոր ինչ-որ խապուսիկ բաներ լինի։ Դրա համար Աստված մեր կյանքի մեջ գալով, երբ որ Տերը ասում է՝ «Դարձի եկեք, ապաշխարեք», Աստված ուզում է ինձանից սկսած, սիրելի քուրեր եղբայրներ, բոլորս, էությամբ մեր սիրտը, մեր կյանքը փոխվի։ Ոչ թե արտաքին ձևերը փոխվեն, ոչ թե մեր արտաքին կերպարանքը փոխվի, մենք մտածենք փոխվել են, այլ շատ կարևոր է մեր սիրտը փոխվի, մեր ներսի արժեքները փոխվեն, մեր մտածելակերպը փոխվի, եւ կարողանա Աստծո խոսքը, Աստծո լույսը մեր սրտի մեջ այս փոփոխությունները անի։ Թույլ տանք այս Բանը Տիրոջը, որ մեր կյանքերի մեջ այս փոփոխությունները լինեն։ Այսպես էլ ամեն բարի ծառ բարի պտուղ է տալիս, իսկ չար ծառը չար պտուղ։ Եթե մենք ասում ենք դառնում, Հիսուսին ընդունում ենք մեր կյանքից ներս, սիրելիներ, քո կողքինները, դու ինքդ եւ քո կողքիններն են պետքա տեսնեն այս փոփոխությունը։ Երբեմն մենք մեր աշխին լավ ենք երևում, բայց շատ կարևոր է կողքի մարդկանց գնահատականը։ Ավետարանը, երբ որ կարդում ենք այնտեղ Տիմոթեոսի թղթերի մեջ, ասում է, եթե մեկը ձգտում է եպիսկոպոսության, լավ է անում, եւ թվարկում է հետաքրքիր հատկանիշներ, որի մեջ ասում է՝ ունենա նաեւ բարի վկայություն։ Այսօր որպես քրիստոնյաներ շատերս կարծես թե անհոգ ենք ապրում, միջավայրը մեր մասին ի՞նչ է ասում։ Հիսուսի համար այնքան կարևոր էր այս հարցը, որ ինքը մի օր իր առաքյալներին հարցրեց. «Ինչ են ասում մարդիկ, թե ով եմ ես»։ Եվ հիշում եք, տարբեր բաներ ասացին։ Եվ հետո Պետրոս ասաց, թե ով է Հիսուսը։ Մեր համար էլ պետքա կարևոր լինի, ինչ են ասում մարդիկ այսօր մեր մասին, սիրելիներ։ Կողքից նայելով ասում են, այս տղեն քրիստոնյա է, հավատացյալ է, մտածում են ցնդած մեկն է, թե ասում են քրիստոնյա է, հավատացյալ է, հլը նայեք, ինքը կարգապահ է, ինքը ձգտում է Աստծո խոսքը չանարգի, ձգտում է ճիշտ ապրի, մարդկանց օգնում է, վատ բան միգուցե չենք տեսել, հա՞։ Ինչ են այսօր մարդիկ ասում, մեր միջավայրը ինչ է վկայում մեր մասին։ Մենք արդյոք կարողանում ենք մեր ընտանիքներից սկսած այս բարի պտուղը տալ, ճշմարիտ պտուղը լինել։ Ուրեմն առաջինը այս պտվի հետ կապված ուզում եմ, որ նախ մեզ անդրադարձանենք։ Մենք արդյոք այսօր Աստծո առջև կարողանում ենք այդ բարի պտուղը բերել։ Կարողանում եմ իմ կյանքի մեջ Քրիստոսի լույսը ճիշտ արտացոլել, սիրելիներ։ Բարի ծառը չի կարող չար պտուղ տալ, ոչ էլ չար ծառը բարի պտուղ։ Ամեն ծառ, որ բարի պտուղ չի տալիս, կտրվում է եւ կրակը նետվում։ Ուրեմն եթե մենք մտածում ենք, Քրիստոսին եմ դարձել, ամեն ինչ լավ է, վերջ, կյանքս նվիրել եմ Աստծուն, բայց չեմ մտածում այս կյանքի մեջ պտուղ բերելու մասին, սա շատ լուրջ հարց է մեզ համար դառնում, սիրելի քույրեր եղբայրներ։ Ինչպիսի պտուղ ես դու այսօր բերում, ունես արդյոք քո կյանքի մեջ պտուղներ։ Երբ որ մենք երիտասարդներով ավակված այդպես զրուցում էինք, խոսում էինք, հետաքրքիր ինչն էր, որ երբեմն մարդիկ մտածում են պտուղը նայա, որ ես այս մեկին ասեցի Աստծո խոսքը,
պատմեցի, լավ է, բայց արդյոք Աստծո խոսքը լսելուց հետո այդ մարդիկ կարողանում են մնան, հաստատվեն Քրիստոսի մեջ։ Այո, մենք ցանողն ենք, աճեցնող Աստված է, բայց շատ կարևոր է այսօր մեր համար, որ մենք ամեն անգամ տեսել գալիս ենք Աստծո խոսքը լսելու, և լսելով Աստծո խոսքը մեր կյանքի մեջ այս պտուղները երևում են, թե որ սիրելի քույրեր և եղբայրներ։ Մենք կարողանում ենք այստեղից փոխված գնալ մեր տները, մեր միջավայրի մեջ, մեր շրջապատի մեջ կարողանում ենք այս պտուղները ցույց տալ մարդկանց։ Ասում է, եթե պտուղ չի տալիս, ինչ է անում Աստված, կտրում է և նետվում է կրակը։ Չլինի, թե Աստված մեզ նայի և տեսնի են անպտուղ թզենու նման, մենք ամեն տարի անպտուղ այսպես ապրում ենք։ Շատ ցավալի է այս բանը, բայց այսօր շատ քրիստոնյաներ դադարել են պտղակալելուց, դադարել են պտուղ բերելուց։ Մարդկանց հետ երբ որ զրուցում ես, վկայություններ են մարդիկ պատմում, տարիներ առաջվա վկայությունները։ Շատ կարևոր է մեր կյանքի մեջ ամեն օր մենք կարողանանք Քրիստոսի լույսը ապրել, փոխանցել մարդկանց, մեր խոսքով, մեր գործով, գործի առումով այնպես է ստացվել, որ մի քիչ շատ եմ մարդկանց հետ շփվում, որպես սպորտսմեն, այդպես իմ սաների հետ շատ անգամ աշխատելուց, շփվելուց, իրանց ծնողների հետ շփվելուց, շատ առիթներ է Աստծո ողորմությամբ ինձ ընձեռում, որ կարող եմ մարդկանց Քրիստոսի մասին պատմել, բայց այդ պատմելուց հետո է իմ աշխատանքը սկսում։ Ես ձգտում եմ այդ պատմելուց հետո, որ այդ ծնողը, այդ երեխան իմ կյանքի մեջ այդ պտուղը տեսնի։ Եվ այս բանը ինձ շատ է ուրախացնում, երբ որ ես տեսնում եմ, որ այդ ասած խոսքը այդ մարդում էլ սկսում է աշխատել, և այդ մարդը ձգտում է մոտենալ Աստծուն։ Ուրեմն մեզանից յուրաքանչյուրի խնդիրը սա է, որպես քրիստոնյաներ, կապ չունի քանի տարվա ենք մենք, սիրելիներ, կարևորը սա է, մեր կյանքի մեջ այդ պտուղը երևում է, մենք կարողանում ենք Քրիստոսի համար պտղակալել, Քրիստոսի համար պտուղ բերող զավակներ լինել։ Լավ է, որ այսօրվանից այս բանի մասին մտածենք։ Պտուղը նաև նորադարձ են քրիստոնյաներն են, ում որ մենք վկայում ենք, ում որ մենք պատմում ենք ավետարանը, և այս մարդիկ նվիրվում են Աստծուն և սկսում են աճել, սա դարձյալ մի հետաքրքիր պտուղ է, որ մենք բերում ենք Աստծո համար։ Ուրեմն մեր կյանքի մեջ պետք է այս մարդիկ լինեն, Քրիստոսի բարի լուրը չպետք է մնա մեր մեջ, մենք այդ բարի լուրը մեր մեջ ունենալով պետք է ապրենք և փոխանցենք մեր կողքիններին։ Առաջի տեղը, որ մենք պետք է փոխանցենք, սա մեր ընտանիքներն են։ Ես չեմ կարա ընտանիքի մեջ այս պտուղը չունենամ, մտածեմ դրսում գնամ, մարդիկ թող ինձ ճանաչեն, ես լավ մարդ լինեմ, բայց իմ ընտանիքի մեջ իմ կինը, իմ զավակները, չգիտեմ, իմ մտերիմները չեն ուզում իմ երեսը տեսնեն, չեն ուզում իմ հետ հաղորդակցվեն, ինչ որ մի սխալ բան կա, սիրելիներ։ Հիսուսն էլ ասեց, իմ վկաները կլինեք Երուսաղեմից սկսած, Սամարիայից մինչև աշխարհի ծայրերը, հերթականություն է դրել Աստված։ Ուրեմն մենք այս հերթականությանը հետևենք, որ մեր կյանքերի մեջ առատանա պտուղները, և մեկին 30, 60 և 100-ապատիկ։ Ուրեմն իրենց պտուղներից պիտի ճանաչեք նրանց։ Մեր կյանքի մեջ հանդիպած ամեն տեսակի մարդ տարբեր բաներից կարա խոսա։ Մենք Քրիստոսի լույսի տակ Աստծո խոսքով քննենք, նայենք, փորձենք և տեսնենք, սա չար ծառ է, թե բարի ծառ։ Իրա ապրած կյանքից, իրա խոսքից, իրա մտածելուց, ամեն բանից մենք կարանք տեսնենք, այս մարդը չար ծառ է, թե բարի ծառ։ Բարի պտուղ ա բերում, թե չար պտուղ սիրելիներ։ Ուրեմն Տերը թող մեզ այս իմաստությունն էլ տա, որ մենք Աստծո մեջ մնալով, Քրիստոսը մեր մեջ մնալով, մենք կարողանանք այս բանի մեջ առաջանալ, կարողանանք սիրելիներ զանազանել, և իրոք, ինչպես Տիրոջ խոսքից կարդացինք, երբ որ գան գայլերը գարան դիմակներով, մենք կարողանանք պատրաստ լինենք, զգուշ լինենք, որ չխաբվենք։ Տերը թող մեզ զորացնի այս բանի մեջ, և իր փառքի համար պտուղ բերելու շնոր և ողորմություն անի։ Եվ այս փոքրիկ խոսքից հետո վերջում ուզում եմ ընթերցել նաև Գաղատացիների ուղերձը,
Այո, Սուրբ Հոգու պտուղը։ Գաղատացի 5-րդ գլուխ, 22-րդ համարը։ Բայց Հոգու պտուղը այս է։ Շատ նորադարձներ, երբ որ խոսում ենք իրենց հետ, շատ քրիստոնյաներ մտածում են, ասում են Հոգու, Սուրբ Հոգու պտուղները, բայց այստեղ եզակի ասում։ Մի հատ պտուղ է, որը տեսեք ինչերից է կազմված։ Սուրբ Հոգու պտուղը այս է. Սեր, ուրախություն, խաղաղություն, համբերատարություն, քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեզություն, ժուշկալություն, այսպիսի բաների դեմ օրենք չկա։ Մեր կյանքի մեջ պետք է այս պտուղը անպայման լինի, եթե մենք անկեղծ ասում ենք դարձի եկել, Քրիստոսին ընդունել ենք մեր կյանքում։ Մեկը կարող է մի քիչ վառ արտահայտվի, մեկը մի քիչ քիչ, բայց բոլորս էլ պետք է այս Սուրբ Հոգու պտուղը մեր կյանքի մեջ ունենանք, որ կարողանանք Քրիստոսի համար պտուղ բերել։ Եվս մեկ անգամ ընթերցենք սիրելիներ, բայց Սուրբ Հոգու պտուղը այս է. Սեր, ուրախություն, խաղաղություն, համբերություն, քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեզություն, ժուշկալություն, այսպիսի բաների դեմ օրենք չկա, ամեն։